Բանախար արձեր, այդ հիմա ասինք ասեք, դուք շրջայից եք կատարել սպորտ դպրոցներ, ու նպատակը որն է եղել, ծանոթանալ պայմաններին։ Նախ չի ավարտել շրջայիցը, դեռ շարունակում եմ, երևի կրկնել եմ, դուք էլի կրկնեմ, ասացես, որ բազմաթիվ անգամ, բազմիցս անգամ ես շատ հաճախ գալիս եմ Շիրակի մարզ, գալիս եմ Գյումրի քաղաք, սա ուղղակի պաշտոնական այց է, որը տվյալ պահին ես գնահատում եմ նաև մեր մարզադպրոցների վիճակը, ոչ անպայման այն մարզադպրոցների, որոնք պատկանում են սպորտի երիտասարդության ծառայության, այլ չափիրապատ թե մարզային համայնքային հասկանալ ինչ չափ պետք, ինչով կարողանանք։ Բաննախարար, Գյումրու մարզադպրոցների մեծ մասն է նույնիսկ այն պայմանների ու գույքի խնդիր։ Ինչ արվելու է մասով, կան ծրագրեր ձեր այնքան պայմանների բարելավման ու նաև գույքով ապահովել։ Ես պարին ես կարող եմ միանշանակ ասել, որ 2018 թվականին կառավարության կողմից արդեն հաստատվել է հանքային ծրագիրը, որտեղ նաև ընդգրկված են մեր Շիրակի մարզի մարզադպրոցները։ Բոլոր մարզադպրոցները թե կընդդրվեն։ Ոչ, որ մեզ հայտ է ներկայացրել։ Հունա հռոմեական ամշամարտի մարզադպրոցը կա այդ ծրագրում։ Այո, իհարկե։ Բաննախարար, ձեր համար զարմանալի չի, որ այդպիսի ողորմելի պայմաններում մարզվում են, բայց աշխարհի չեմպիոններ են տալիս։ Գիտեք, դա առաջի դեպքը չի, դա գուցե ձեր համար է առաջին, այո, ցավոք սրտի, դա փաստ է, բայց աշխատում ենք նաև դա էլ վերականգնենք, իրականացնենք շինարարությունը, իրականացնենք վերանորոգումը, ապահովենք մարզադրությունը։ Բաննախարար, կոնկրետ քաղաքապետի հանդիպումից մի փոքր ձեր տպավորությունից և առասպես ինչպես կգնահատեք քաղաքապետի վերաբերմունքը դեպի սպորտ։